Բարև ձեզ, Արամ ջան, Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում կրկին հայապատում հաղորդաշարն է եւ այսօրվա մեր հյուրն է լեռնագնաց էքստրիմ սպորտի սիրահար Արա Խաչատուրյանը, ով մեզ մոտ է եկել այստեղ Մարսելից։ Բարև ձեզ, պարոն Խաչատուրյան, ուրախ եմ, որ մեզ հյուրն կալեցիք։ Դուք այսքան երկար ճանապարհ եք անցել, շուրջ 5000 կիլոմետր, 11 երկրներ անցնելով, որն էր ձեր այս վազքի մարաթոնի գաղափարը եւ երբ սկսեցիք։ Ուրեմն ես 40 տարեկանից սկսա Մարզևիլ, մինչև 40 շատ կաշխատեի, ոսկերի չեմ, ծնած եմ Լիբանան եւ Ֆրանսա դժբախտաբար բադերազմը սկսավ, երբ որ 9 տարեկան էի եւ 19 տարեկանից կացի Ֆրանսա Հորեխբորսկով, որ սկսիմ աշխատել հոն եւ սկսա ոսկերության մեջ։ Եվ շատ կաշխատեի 40 տարեկանից իմ մդերիմ ընկերս հրավիրեց Լիբանան, ասելով որ եկուր Լիբանանի մարաթոնը կսպասեմ, կպատրաստեմ գոր։ Եվ անանգով Լիբանան գացի եւ սկսա Մարզևիլ հետը։ Անգևերջ վերադարձա Ֆրանսա, Մարզևիլա եւ գացի առաջին մարաթոնը սպասեցի։ Անգևերջ, երբ որ Ֆրանսա վերադարձա, խումբի մեջնեի եւ սկսանք միասին Մարզևիլ եւ աշխարհի 4 կողմ երթալ վազել մարաթոններ։ Խոպմա շինեցինք հայկական, ասելով որ CPLM վազենք հիշողության համար, ցեղասպանության համար, եւ անանգով ասանք վազել մրցումներն էլ։ Ուրիշ բարեկամ ինձ հիսա, որ երկու մրցումը գա շատ դժվար Ռեյնիոն եգրզի մեջ, որ կգտնվի Մադագասկարին կովը, անոր պատրաստելու համար կացի Շամոնի քաղաքը Ֆրանսայի մեջ, որ որ գտնվի Եվրոպայի ամենաբարձր լեռը, եւ ասի որ փորձեմ մակելցիր Մոնբլանը, որ բարձրությունը 4810 մետր, եւ անանգով բարձրացա, երբ որ հասա կակատ ժամը 6:30-ին արդվա եւ դեսա արևածակը, ասի որ պետք է ամեն դարի մեկ լեռ մակելցեմ, անշուշտ է երկրորդ լեռը, որ մակելցեցա Արարատ լեռը 5165 մետր, եւ շատ հուզվեցա, երբ որ կակատ գտնվեցա Անգևերջ Կիլիմանջարոն, Աֆրիկայի ամենաբարձր լեռը, եւ հայ association-ը ինձ հրավիրեց, ասելով որ երկու մեզի պատմե ինչպես պայմակելցեցար Արարատ լեռը, եւ անանգով, երբ որ կացի պատմեցի 2013 թվին, բադասխանադույին հարցուցի, որ եթե գուզեք հայոց ցեղասպանության համար 100-երորդ ամյագին աշխարհի ամենաբարձր լեռը մակելցիմ, ինձ նյութականով պետք է օգնեք, այո, սին, եւ անանգով երբ որ դուն վերադարձա, ասի մինակ երեք լերով չիպավեր աշխարհի ամենաբարձր լեռը մակելցիր, պետք է երթամ Մարզևիմ, ուրիշ լեռեր մակելցիմ, եւ անանգով կացի Պերու, Բոլիվի, Էկվատոր, եւ անդերի ամենաբարձր լեռերը մակելցեցա Սաժամա, Կոտոպաքսի, Շիմբորազո, Ուասկարան անունով 6007, 6005, 6003 եւ 6000 բարձրության։ Եվ 2014-ին Ղրղզստան Պիկ Լենին անունով լեռը 7134 մետր անապարծացա, եւ 2015-ին անշուշտ 100-երորդ ցեղասպանության դարին կացի Կաթմանդու, որ բարձանամ Էվերեստը։ Դժբախտաբար 2015-ին երկաշարժ եղավ եւ չգրծա պատասխանը 100-երորդ տարելիցի հետ կապված էր, այնտեղ ինչ որ նամակ են պատրաստել, չէ՞։ Ուրեմն Էրդոգանին, որոսելով որ պետք է ճանաչանաս հայոց ցեղասպանությունը, եւ այդ նամակը կրբանս մնաց, եւ իդ վերադարձա 2016-ին, իդ ուզեցի բարձանալ եւ հաջողեցա 22 մայիս 2016 արդեվա 8-ին 46 օր վերջ բարձանալը, դեվեց հասակակատ, եւ իդ վերադարձա, եւ երբ վերադարձա, ուրեմն ոդկերս վնասված էին բաղեն, սպասեցի եւ մտածեցի ինչպես ասնամագը կգնամ հասնել պրեզիդենտ Էրդոգանին, նախագահին, եւ որոշեցի վազելով Մարսեյեն, որ ինձի որտեգրեց 2983-ին, վազեմ մինչեւ Երևան, մինչեւ Հայաստան, իմ հայրենիքս, եւ անստիլ Թուրքիայեն, եւ անշուշտ արեմդյան Հայաստանեն, եւ իրեն նամնամագը։ Եբ որոշեցի վազել, ինձ ասին որ Ալան Բոյաջյանը, Երվանդ Դեմիրջյանը, եւ որոնք որ ինձ օգնեցին նյութականով
Սեբաստիան Բոնի, Պատրիկ Դալո, ասին որ մի դառնամագը խաղաղության համար մինակված է եւ սպասենք անշուշտ ով բիդի նոր վարչաբեդլա Թուրքիո մեջ, քանի որ ընդդրություններ գային։ Պարոն Խաչատրյան, դուք անցաք, ինչպես նշեցիք, Արևմտյան Հայաստանով, այնտեղ հայերի հանդիպեցիք եւ ինչ զգացողություններ ունեցաք այդ ողջ ճանապարհը կտրելիս։ Ուրեմն շատ հետաքրքիր էր, շատ հուզվելի էր, երբ որ ձարեր գվազեի, ձարերում վրա դեսնայի խնձորգար եւ անոնք կքարայի եւ որ գուդեի, ես էի որ ասում կնալալ հայերն են որ ցանածեն։ Եվ հայեր դեսա խոսեցա անշուշտ հայերեն խոսիր, թուրքերեն խոսին, քիչ մի թուրքերեն խոսին։ Եվ անանգով մասնավոր թուրքերը գսեին գոր որ ինձի ինչ որ բադայեցավ չենք հասկանար գոր ինչու եղավ աս չարտը։ Բավական թուրքերը ինձի ասան գսին եւ շատ լավ ընդունելություն ինձի քիցան որ խաղաղության համար գվազեն գոր։ Եվ ժողովուրդը ամենը շատ բրոնք որ անշուշտ է ճամփուս վրա էին, շատ լավ ընդունելություն։ Իսկ այսինքն այնտեղի մարդկանց, ում որ հանդիպեցիք, իրենք ինչ-որ չափով տեղեկացված էին ցեղասպանության մասին, այդպես հասկանանք։ Այո, այո, գիտեին, որ ինչ որ բադայիցավ եւ ասեմ, որ շատ լավ արեստավոր էին հայերը, շատ աշխատասեր էին եւ եւ չեն հասկանար գոր ինչու բադայիցավ աս։ Երբ մեկնարկեց Վազքի մարաթոնը։ 7 ապրիլին սկսա վազել Մարսեյեն, Ֆրանսա եւ վերջացուցի Երևան 21 հուլիս հասա 107 օր վերջ։ Օրական քանի կիլոմետր էիք վազում եւ դաթարները ինչքան էին տևում։ Արդուները գսկվազեի, երբ որ զովեր, շատ շոգ չէր, ուրեմն գսկսեի մոտավորապես 6-ին եւ գվազեի մոտավորապես 4.5 ժամ։ Ամեն օր ամենարդու գվազեի 40 կիլոմետրեն 45, օրեր եղան որ 50 վազեցի, օրեր եղան 70, եւ անանգով 4550 կիլոմետր։ Բայց այդ ամբողջ ընթացքում եղանակի փոփոխություն եղավ, չէ՞, Գարունից անցանք դեպի Ամար, դա ինչպես հաղթարեցիք։ Այո, սկիզբը երբ որ սկսա ֆրանսայեն, շատ բաղ, անցրև, մոտ 10 մարաթոնը, սկիզբի 10 մարաթոնը քիչ մը դժվար էր, անգևերջ սկսավ Դակերը։ Լավ էր, գրծա բախտս բերավ, որ ոչ մի գործ չի գեցա եւ մասնավոր չի վերաբերվեցա եւ կարողացա հասնել Երևան առանց վտանգի։ Պարոն Խաչատրյան, ավելի հեշտ էր Էվերեստը բարձրանալ, թե այս 5000 կիլոմետր հաղթահարել։ Դարբեր է, ուրեմն Էվերեստը քիչ ավելի դժվար է բարձրանալը, այստեղ քիչ ավելի ծյուրն ավելի երկայն էր, 3.5 ամիս անշուշտ Էվերեստը 46 օրեն բարձրացա։ Դարբեր է։ Իսկ այստեղ գիտեմ ինչ որ հանդիպումներ եք ունեցել նախարարների, նախագահի, մակարդակով, ինչ նախագծեր ունեք Հայաստանի համար նախատեսված։ Փուն նպատակը ինձի երդասարտությունն է, երբ որ երդասարտություն գսեմ 5-ից 50 տարեկան, ցելով որ գուզեմ գոր իրենց ոգևորել աշխատանքով գտնանք հասին մեր նպատակին, խաղաղությամբ գտնանք հասին մեր նպատակին, մի աշխատանք պետք է, պետք է միանանք ամենից, որ գարենանք հասին մեր նպատակին, եւ ամեն երդասարտ ինչ նպատակ ունի, վստահ եմ որ գրնան հասնիլ, քանի ամեննախելացի են, ով որը լա մինակ Հայաստանի երդասարտություն չէ, Ֆրանսայի, Լիբանանի, աշխարհի ամեն երդասարտները գրնան իրենց նպատակին հասնիլ, իրենց ասելով որ ես ինչպես գրծա հասնիլ իմ նպատակիս աշխատանքով, իրենք է գրնան հասնիլ, բայման չէ աշխարհի ամենաբարձր լեռը մակելցիր կամ վազել ինչպես որ ես վազեցի, ինչ որ է իրենց սիրած, ինչ որ իրենց երազանքն է, անի գուզեմ որ հիմա կալ Հայաստան ինձի նախարարները ասին որ շատ ուրախ կլանք եթե կաս աստեղ դպրոցները զրուցես եւ մեր երդասարտները ոգևորես որ չի ձխեն, չի խմեն, սպորտն են եւ հասնեն իրենց նպատակին։ Այստեղ Գյումրիում ձեզ դիմավորեցին, ինչպես դիմավորեցին, ձեր տպավորությունների մասին մի փոքր կպատմեք։ Շատ լավ Գյումրի, շատ շատ լավ ընդունեցին, ինչպես որ Երևանի մեջ շատ լավ էր, երդասարտություն էներգային եւ ինձի շատ լավ ընդունելություն էին։ Իսկ հաջորդիվ ինչ սպասենք, ինչ որ պլաններ, նախագծեր ունեք նման հետաքրքիր ձևով, որովհետեւ հայությունը ձեզնից ինչ որ նոր հետաքրքիր էքստրեմալ բաներ է սպասում, որ ամբողջ աշխարհում հնչի ձեր անունը։
Ես չեմ որոշած դեր ու գամ լողալով բանանել, գամ հեծանիվով գուզեմ որ աշխարհը դառնալ, գամ 5 ծամակները, մայր ծամակները, ուրեմն որոշում չարի դեր, որ կալդարվա էքստրիմ ինչպես եմ մարզանքով ինչ որ մի գուզեմ անել, չեմ որոշած։ Իսկ Հայաստանում քանի անգամ եք եղել։ Երորդ անգամն է, ուրեմն երկու տարի առաջ է Էվերեստը մակելցեցա, կակատա սահրավիրվեցա, եւ երբ որ 15 տարեկան էի, մոտ 39 տարի առաջ եւ երկու տարի առաջ եւ այս անգամ։ Եվ ինչ որ բարեմաղթանք ունեք հայությանը, ինչ որ նպատակների հասնելու համար, դուք միշտ նպատակակետին հասնում եք, դնում եք նպատակ, առաջ եք գնում, ինչ կմաղթեք հայությանը։ Հայտնան գմաղթեմ, որ հոս մնան աշխատին եւ անշուշտ աշխատանքով հասնին, խաղաղությամբ հասնին նոր իրենց նպատակին եւ չիցկեն Հայաստանը չերտան ուրիշ երկիրներ, որոնք որ եկան Սուրիայեն, որոնք որ եկան Լիբանանեն, հոս մնան, հոս աշխատին եւ վստահ եմ, որ իրենք գհասնին իրենց նպատակին, աշխատանք պետք է, թյուրությամբ պետք է չերտան, թյուրությունը փնտրելու պետք է չերտան, սելով որ քիչ մի դժվարանա, ժամանակ կուզի, անկախությունը 25 տարի է միայն ունեցանք, շատ ժամանակ կուզի, որ աս շտկվի եւ ամեն մարդի իր նպատակին հասնի, մի ամենից պետք է միանանք աշխատանքով, որ հասնենք մեր նպատակին։ Շատ շնորհակալություն, ուրախ եմ, որ մեզ հյուրընկալեցիք, սպասում ենք ձեր հաջորդ Էվերեստներին, լավ մնացեք։ Այսօր այսքան, հաջողություն։